Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Թվականներին ԱՄՆ-ի Իլինոյս նահանգում սպանվեցին 33 երեխաներ։ Հետագայում պարզվեց, որ մարդասպանը ծաղրածու է։ Այն 2017 թվականին մեծ էկրաններ բարձրացած և ընդամենը 35 միլիոն դոլար բյուջեով 700 միլիոն դոլարի շահույթ հավաքած այս ֆիլմը այնքան մեծ վարկանիշ ունեցավ, որ այն թերևս բոլորին է հայտնի, սակայն քչերը գիտեն, որ ֆիլմի հիմքում իրական պատմություն է։ Ֆիլմից հայտնի Pennywise-ի կերպարը, ով ծաղրածուի տեսքով հետապնդում է երեխաներին, ստեղծված է ԱՄՆ-ում 70-ական թվականներին ամենահայտնի սերիական մարդասպանի հիման վրա։ Իրականում ֆիլմի սցենարի հիմքում հանրահայտ գրող Սթիվեն Քինգի համանուն վեպն է, այսինքն ռեժիսորը էկրանավորել է Սթիվեն Քինգի գիրքը, սակայն Քինգը ծաղրածուի կերպարը ստեղծել է Ամերիկայում պատահած հենց այդ սարսափելի դեպքերից մի քանի տարի անց։ Ահա նա, իրական Pennywise-ը, ծաղրածու սերիական մարդասպան Ջոն Ուեյն Գեյսին։ Ջոն Գեյսին ծնվել է 1942 թվականին Չիկագոյում։ Նրա մանկությունը շատ ծանր է եղել, և հենց այդ ամենն է տարիների ընթացքում նրան վերածել սերիական մարդասպանի։ Դեռ չծնված ժամանակ Ջոնը արդեն իսկ զգացել էր հարբեցող հոր հարվածները, երբ նա ծեցում էր իր հղի կնոջը։ Մի քանի տարի անց հորդաժանությունը բաժին է հասնում նաև Ջոնին։ Սակայն Ջոնի հոգեբանության վրա ամենամեծ ազդեցությունը տեղի է ունենում դպրոցական տարիքում։ Ոչ մի ընկեր չունեցող կիսաթմբլիկ երեխային անընդհատ նեղացնում ու ծեցում էին դպրոցի աշակերտներից շատերը։ Նա անընդհատ տուն էր գնում կապտուկներով, իսկ հաջորդ օրը դպրոց էր հաճախում մեծ վախով։ Հենց այս տարիներ շարունակվող դեպքերը երեխային ստիպում են աստիճանաբար վերածվել հրեշի։ Նա սկսում է ատել բոլոր երեխաներին և ինքն իրեն խոստանում, որ երբ մեծանա, վրեժ է լուծելու նրանցից։ Մի քանի դպրոցականների դաժանությունը Ջոնին ստիպում է ընդհանրապես ատել բոլոր երեխաներին։ Նրա պատանեկան տարիքում ևս մի սարսափելի դեպք է տեղի ունենում։ Ջոն Գեյսիի ընտանիքի բարեկամներից մեկը, ով համասեռամոլ էր, խաբելով Ջոնին, քնում է նրա հետ։ Այս դեպքը հիմք է դառնում այն բանի, որ հասուն տարիքում Ջոնը վերածվում է նաև պեդոֆիլի, այսինքն սեռական բռնության է ենթարկում մի շարք երեխաների։ Երիտասարդ տարիքում Ջոն Ուեյն Գեյսին տեղափոխվում է ապրելու Լաս Վեգաս։ Այստեղ նա ծանոթանում է Մերելին անունով մի աղջկա հետ և շուտով ամուսնանում։ Որոշակի հաջողություններ ունենալուց հետո Ջոնը նշանակվում է հանրահայտ KFC ռեստորաններից մեկի տնօրեն։ Նրա կինը չափազանց երջանիկ էր ամուսնու ունեցած հաջողություններով, թվում էր, թե ամեն ինչ իդեալական է, բայց շուտով պատահեց սարսափելի մի բան։ Հաճախ գիշերները Ջոն Գեյսին մնում է ռեստորանում և անվճար հյուրասիրության հրավիրում այդ շրջանի անապահով ընտանիքի երեխաներին։ Գեյսիի կինը հպարտանում էր ամուսնու բարությամբ, շատերն էին նրան սիրում, սակայն մոտ մեկ ամիս անց տեղի ոստիկանություն է ներկայանում մի երեխա և հայտնում, որ Ջոն Գեյսիի բարի կերպարի տակ իսկական հրեշ է թաքնված։ Երեխան պատմում է, որ Ջոնը իրեն ենթարկել է սեռական բռնության։ Լուրերի տարածումից հետո ևս մի քանի երեխան նմանատիպ խոստովանություն են անում։ Ջոն Գեյսին հայտնվում է դատարանում։
հետաքննությունը չի կարողանում հստակ ապացույցներ գտնել նրա մեղավորության համար։ Դատարանը որոշում է կայացնում 10 տարի ազատազրկման ենթարկել նրան վաղաժամկետ ազատման հնարավորությամբ։ Բանտում հայտնվելուց ընդամենը 2 ամիս անց հստակ փաստերի բացակայության հետևանքով Ջոն Գեյսին ազատ է արձակվում։ Նրա կինը դեռ մինչև բանտ ընկնելն էր բաժանվել նրանից։ Գեյսին միայնակ մնալուց եւ այդ շրջանում վատ համբավ ունենալուց հետո վերադառնում է Չիկագո։ Այլևս չունենալով ռեստորանի տնօրենի կարգավիճակ, Գեյսին Չիկագոյի երեխաներին գրավելու այլ տարբերակ է մտածում։ Ինչը կարող էր ամենաշատը գրավել երեխաներին, դե իհարկե ծաղրացուի կերպարը։ Նա սկսում է աշխատել որպես ծաղրացու և հյուրընկալվել տարբեր խնջույքների ու ծննդյան տոների։ Ամեն անգամ Գեյսին մտերմանում էր տարբեր երեխաների ու պատանիների հետ և ընկերանում նրանց հետ։ Ծաղրացուի կերպարով հաճախ հանդիպումներ էր կազմակերպում նրանց հետ տարբեր տեղերում, այնուհետև հրավիրում նրանց իր տուն։ Հենց նրա տանը հայտնվելուց հետո էլ սկսվում էր իրական սարսափը։ Այս անգամ Ջոն Գեյսին միայն սեռական բռնությամբ չէր բավարարվում։ Իր տուն եկած պատանիները սեռական բռնության ենթարկվելուց հետո դաժանաբար սպանվում էին Ջոն Գեյսիի կողմից։ Մինչ ոստիկանությունը կբարձր այդ ամենը, Գեյսին արդեն հասցրել էր սպանել 33 երեխայի։ Ոստիկանությունը նրա տան նկուղում հայտնաբերեց մի շարք դիակներ, որոնք այնքան այլանդակված են եղել, որ դրանցից մի քանիսի ինքնությունը մինչև օրս էլ չի պարզվել։ Սպանված պատանիներից 4-ի դիակներն էլ հայտնաբերվեց Չիկագոյի Death Place գետի խորքերում։ Այս ամենի արդյունքում 1978 թվականին Ջոն Գեյսին ձերբակալվեց և ստացավ մահապատիժ, որը իրականացվեց 14 տարի անց։ 14 տարի բանտում մնալուց հետո 1996 թվականին նրան նստեցրեցին էլեկտրական աթոռի վրա, ինչի արդյունքում Ջոն Վեյն Գեյսին մահացավ։ Եզրափակելով այս պատմությունը, ուզում եմ ասել մի բան։ Ջոն Վեյն Գեյսի օրինակը միակը չէ, երբ փոքր տարիքում բռնության ենթարկված երեխան հետագայում ունենում է հոգեկան խանգարումներ։ Երբեք, ուղղակի երբեք մի նեղացրեք, մի վիրավորեք կամ բռնության մի ենթարկեք ձեզանից թույլ որևէ մեկին։ Մի ստիպեք երեխաներին չարանալ մարդկանց հանդեպ։ Բռնությունը մեր կյանքի ամենամեծ չարիքներից մեկն է։ Հենց այդ բռնության ծնունդը 70-ական թվականների ծաղրացու մարդասպան Ջոն Վեյն Գեյսին։